Beglarian, հայտնի է, որ դուք մի քանի օրից այլևս չեք զբաղեցնելու Արցախի պետնախարարի պաշտոնը։ Հետաքրքիր է, նոր առաջարկներ ստացել եք, նոր պաշտոնում ձեզ կտեսնենք։ Կտեսնենք, բայց չեմ կարող ասել, թե որտեղ։ Հիմա դեռևս քննարկման մեջ ենք նախագահի հետ եւ Ռուբեն Վարդանյանի հետ, որպեսզի հասկանանք, ես ինչ գործառույթներով պետք է զբաղվեմ։ Ինձ համար կարգավիճակը էական չէ, այլ ծառայությունն է էական, իսկ ծառայությունը ըստ անհրաժեշտության, ըստ հրատապության եւ ըստ իմ կարողությունների կկողմնորոշվենք, թե որն է համապատասխան։ Ստվեր չեմ անցնելու, շատ ակտիվ եմ լինելու, ակտիվորեն աջակցելու եմ Ռուբեն Վարդանյանին եւ որպեսի կարողանանք պատշաճ սահուն ու արագ անցում ապահովել եւ համատեղ Ռուբեն Վարդանյանի հետ համատեղ մեր պլանավորած կառավարման բարեփոխումները իրականացնել Արցախում։ Այս մասով բավականին շատ անելիքներ ունենք։ Պարոն Բեգլարյան, վերջերս իշխանությունը շատ բացահայտ հայտարարում է, որ չունի ռեսուրսներ Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Դուք ինչ եք կարծում, ինչ դիրքորոշում ունեք, իրոք Հայաստանը չունի այդ ռեսուրսները ապահովելու համար նրանց անվտանգությունը։ Ախ, ես կարծում եմ, որ Արցախը եւ Հայաստանը պետք է որպես մեկ ամբողջականություն դիտարկել, որովհետեւ մեկ հայրենիք է, նույն ազգն ենք, նույն շահերի ու արժեքների համախումբն է, եւ Արցախը բացառիկ տեղ ունի, բացառիկ նշանակություն ունի հայոց հայրենիքի ու պետականության եւ հայ ազգի համար։ Այդ պատճառով Արցախի պաշտպանությունը, Արցախի հայկական ապագան պետք է երաշխավորվի համազգային, համահայկական ջանքերով ու ռեսուրսներով։ Եվ այդ մասով մենք Արցախի բնակչությունը, Արցախի հայությունը եւ Արցախի իշխանությունները շարունակելու ենք մեր պայքարը հետևողական ու անզիջում կերպով։ Բայց ձեզ Հայաստանի իշխանությունը դիտարկում է Հայաստանն ու Արցախը մի ամբողջականության մեջ, որովհետեւ նշվում է, որ Արցախը պետք է առանց Հայաստանի բանակցի Ադրբեջանը։ Դա պետք է իրենց հարցնեք, ես չեմ կարող իրենց փոխարեն պատասխանել։ Կարող է Արցախը առանձին Ադրբեջանի հետ էլ բանակցել, բայց կրկին մեր ռազմավարությունը նույնական ու միասնական պետք է լինի, այսինքն մարտավարական առումով տարբերություններ, որոշակի լրացուցիչ տարբերվող ջանքեր կարող են լինել Արցախի եւ Հայաստանի իշխանությունների կողմից, բայց նպատակը պետք է լինի միասնական, մեկ ամբողջական, ուժեղ, միասնական հայրենիքի ու պետականության պահպանումն ու զարգացումը։ Ըստ ձեզ, եթե ստացվի Ադրբեջանի եւ Արցախի ուղիղ բանակցությունը, դուք ո՞ւմ եք պատկերացնում Արցախի կողմից բանակցողի դերում։ Չեմ կարող ես նմանատիպ մեկնաբանություն անել, դեռևս Արցախի իշխանությունների կողմից նմանատիպ որոշում էլ չկա կայացրած։ Մենք դեռևս նախագահի գլխավորությամբ այդ քննարկումները պետք է անենք, ծանրու թեթև անենք, որպեսզի հստակ հասկանանք ինչ ձևաչափերով, ինչ պայմաններով մենք բանակցություններ կունենանք Ադրբեջանի հետ, բայց նաև հաշվի առեք, որ շփումները, հաղորդակցությունը ադրբեջանական տարբեր մարմինների հետ հենց անմիջապես պատերազմից հետո եղել են հումանիտար ենթակառուցվածքային բնույթի հրատապ հարցեր լուծելու համար, բայց սա չի նշանակում, որ մենք քաղաքական ապագայի մասով, հարաբերությունների մասով բանակցություններ ունեցել ենք, իսկ այդ բանակցությունների մասով մեր դիրքորոշումը լրացուցիչ կհայտարարվի պատգամարմինների կողմից, երբ պատրաստ լինենք։ Եվ վերջում կարող եք նշել, թե անցնող տարում Հայաստանի կառավարությունը որքան գումար է տրամադրել Արցախին տարբեր ոլորտների զարգացման համար, եւ Արցախի կառավարությունը Բերձորն ու Աղավնոն լքած քաղաքացիներին փոխհատուցում տվել է, թե ոչ։ Անցնող տարում նկատի ունեք 2022 թվականին։ Միջպետական վարկ հայտարարվել է եւ տրամադրվում է, ընթացքում է 144 միլիարդ դրամ եւ լրացուցիչ 20 միլիարդ դրամ, այսպես ասեմ, վարկային ծրագրերի եւ բնակարանաշինության ծրագրի համար լրացուցիչ ֆինանսավորում։ Այսինքն այս տարի մինչեւ տարեվերջ 164 միլիարդ դրամ կհատկացվի Հայաստանի Հանրապետության կողմից Բերձորի Աղավնոյի բնակիչներին, ինչպես մնացած բոլոր տեղահանվածներին աջակցություն, սոցիալական աջակցություն տրամադրվել է, տրամադրում ենք Բերձորի եւ Աղավնոյի բնակիչներին լրացուցիչ
օգոստոսից մինչև տարեվերջ տարբեր բնույթի աջակցություններ, միանվագ կամ շարունակական մեր կողմից եւ Կարմիր Խաչի կողմից։ Իսկ մնացածը որպես բնակարանային կամ կորցրած նյութական միջոցների դիմաց աջակցությունը ընդհանուր սկզբունքներով, ընդհանուր կարգով այո տրամադրում ենք եւ տրամադրելու ենք։ Բոլորը ստացել են այս։ Չէ, մի մասը դեռևս պետք է ստանան, այսինքն օրինակ նյութական վնասների դիմաց աջակցությունը, ինչպես բոլոր տեղահանվածները, այնպես էլ Բերձորի եւ Աղավնոյի բնակիչները ստանալու են տարիների ընթացքում, որովհետեւ ահռելի տասնյակ միլիարդների վնասներ են կրել, սա շատ համեստ հաշվարկներով ենք ասում, իսկ բնակարանի մասով ընդհանուր կարգով բնակարանային հերթում են, ովքեր ցանկանում են Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրից են օգտվում, ՀՀ-ում բնակարան ձեռք բերելու համար հիպոտեկ ստանալու նպատակով, և ովքեր ցանկանում են Արցախում ավելի արտոնյալ, ավելի բարելավված պայմաններով բնակարան ենք տրամադրելու։